Եթերում տեսլականն է, բարև ձեզ, այսօր կրկին հյուրընկալել եմ ճանաչված և սիրված աստահոգեբան Լյուսիա Հակոբյանին, մնացեք մեզ հետ, նա պատրաստ է բացել փակագծերը. Վարչապետ այնքան ուժեղ ֆարտոնա ունի հրամոլորակից ելնելով. Ի վերջո, ճիշտ է կարող եք ասել, վարչապետն է մեղավոր? Ունի մեղավորություն, այո. Հայաստանից կան գործակալներ, որոնք քանդում են երկիրը։ Դուք տեսնում եք Թուրքիայի մասնատում։ Ես ընդեղ արուն եմ տեսել։ Մեծ ողբերգություն է սպասում Թուրքիային։ Հա։ Այստեղով արյան կետեր են հոսելու։ Իրանք կթուլանան արդեն, որտեղ ընդեղ արուն գնալու է անպայման։ Ովքեր են խանգարում Հայաստանի կանգուն մնալու։ Իսրայելը։ Հայաստանը մենակ ոչ մի հարց չի կարողորոշի առանց Կրեմլի։ Այս է միակ պատասխան, բախումը կա, հրահարություն լինելու էտ լինելու, ժողովրդի մեջ, ուստը չի լինի, էլի, չի լինի։ Բարև ձեզ, տիկին Լյուսիա։ Բարև ձեզ, ոնց եմ ուրախանը, որ տենց ներկայացնում ես։ Նախ շնորհակալ եմ, որ ձեր գերհագեցած ժամանակից տրամադրել եք և եկել եք, տիկին Լյուսիա։ Շնորհակալ եմ ես էլ։ Վարչապետի և իշխանության հրաժարական պահանջող ուժերը երկրի բոլոր անհաջողությունները և կորուստները կապում են վարչապետի հետ։ Ձեզանից հարցնում են, ի վերջո, ճիշտ է կարող եք ասել, վարչապետն է մեղավորը։ Ոչ այդքան, ունի մեղավորություն, այո։ Մեղավորություն ունի, բայց չի կարելի ամեն ինչ իրա, որտեղ դահանից եկած ծրագիրը, որը դեռ չի վերջացել։ Իր մեղքի բաժին ունի։ Հա, ունի, սխալ բաներ ունի։ Գիտեք ինչ, սենց որ նայում եմ իր գառասկոպին, ինքը ոչ լավը կասեմ, ոչ վատը կասեմ, որտեղ ես գիտեմ ինչ ձև են ընկալելու։ Ես գիտեմ, դրամա լավ է լավ լռեմ, ես ինքս իմ մեջ գիտեմ, ու քեզ հետ էլ այդ թեմայով շատ խոսել եմ։ Մեղավորություն ունի ինչում, եթե ասենք ինքը բռունցքը կսեղանին չի դնում, չէ, չի խփում, որտև ինքնակլուխ չի։ Հայաստանը մենակ ոչ մի հարց չի կարողորոշի առանց Կրեմլի։ Այս է միակ պատասխանը, Կրեմլը ոնց կորոշի, այդպես էլ կլինի, ու միշտ է տենց եղել, միշտ։ Այս Լաչինն էլ է իրանցից կախված, այդ ջերմուկն էլ, այս սահմաններն էլ, այդ որ ասում ենք եկավ մտակ սահմաններ, իրանք կրակում են, մենք էլ պակաս չենք կրակում, ինչի մեր կողմից չեն ասում ոչ մի բան, լավ էլ խփում են մեր տղաները, լավ էլ անվախ են։ Հայաստանի ապագան ավելի լավ կլինի արևմուտքի հետ, թե Ռուսաստանի հետ։ Ռուսաստանի հետ այդքան լավ չի լինի։ Ես ինքս այսքան բաները որ նայելով ասում եմ ավելավոր, որ Հայաստանը մենակ կան։ 400 տարիները ռուսի լծի տակ են եղել։ Բայց մասեր կա, որ մարդիկ կան, որ ռուսի կողմն են ընդունում, էդ էլ գիտեմ ովքեր են ու ինչի համար։ Արցախի մեր հայրենակիցները անհանգստացած են և ուզում են իմանալ, Հայաստանը Արցախին կապող ճանապարհը ի վերջո երբ է բացվում։ Դեռ չի բացվի։ Ես դա ասել եմ երբեր, դեկտեմբերին էր, չեմ հիշում երբեր, որ փակվեց, ասեցի կբացվի, ու էլի կար ժամանակում նորից կփակվի, ու ձեզ էլ ստեղ ասում է, որ ձեր տաղավար գալիս է, հարցրեք երբ է բացվելու, ժամկետներին ասեցի, ոչ մի ժամկետ էլ ճիշտ չէր, դեռ չի բացվի։ Դուք ասեք ճիշտ ժամկետը, տիկին Լյուսիա։ Ասում եմ, դեռ չի բացվի, որտեվ չի երևում ծայրը։ Արեք ջան, մի հատ էլ եմ ասում, Հայաստան, Ղարաբաղ, Արցախ, ինչ ուզում եք Սյունիք, վերցրեք ամբողջ մեր այս մայրը, որ քարտեզի վրա կա, բոլոր այդ հարցերի հստակ պատասխանը հա ու չէ, լավ ու վատ ինչպես կլինի, ամբողջը կախված է Թուրքիայի և Ադրբեջանի հարաբերությունները, ընդեղ էլ Բաքուներ իրար միջև գնալու, դրանցից է կախված, իրանք կընգնեն իրանց հարցերով ու լուրջ հարցերով, լուրջ շատ, մեզ մի որոշ կմոռանան։ Եթե այդ մոռանցան մի քիչ դադար, մեզ ժամանակ է պետք շար, այդ ընթացքում մենք պետք է զինվենք, այդ որ հստակ ես տեսել։ Այսինքն դուք տեսնում եք Թուրքիայի մասնատումը։ Այո, այդ ասել եմ ու ասում։ Նաև հարց այսպիսի, տիկին Լյուսիա։ Ես ընդեղ արուն եմ տեսել, թե ինչ, թե երկրաշարժով արուն կլինի, թե կրակոցով արուն կլինի, բայց որ բախումը կա, հրահարություն լինելու էտ լինելու, ժողովրդի մեջ։ Էլի հրեաների ձեռքով։ Այո, բայց որ Էրդողանը մնա ինքը ընտրվի, սալ ես գառասկոպով եմ ասում, ճիշտ չի, մեր համար այդքան լավ չի։ Շատերը քննարկում են, ասում են, որ Էրդողանը մնա ավելի լավ է, այն մյուս մրցակիցը ավելի ազգայնական է ու ավելի վատ է տրամադրված հայերի ու Հայաստանի հանդեպ։ Էդը երբ է լավ եղել է Թուրքին հայ բանը, միշտ էլ եմ Օսման ցիկերի ժամանակվանից գալիս է։ Թուրքին կարելի է վստահել։ Դե ասում, երբ է լավ եղել, բայց չմոռանաք 80% հայ արյուն կա Թուրքերի միջև, որ մեկ-մեկ լավերին հանդիպում էինք։
Թուրքիա, թուրքերը մեր հետ այնքան լավ են եղել։ Ի պանկից ասում եմ, գնում են շուկա, թուրքեի ժանացրելա, թուրքիդ լավա։ Մեր ժողովուրդը Թուրքիայա գնում բիզնես անում, իրար հարևան լավ ապրում են ընկերներ։ Էս ոնց որ մեր Հայաստանում այսպես խումբ կա այլանդակների, այնտեղ էլ կա այդ այլանդակների։ Ադրբեջանում էլ կա, Ռուսաստանում էլ կա։ Ռուս ազգը վատը չի, է։ Ռուս ազգը վատը չի։ Բայց կան պարագլուխներ, որոնք քանդում են ամբողջ ժողովրդին իրար, սենց է, այդ որ ժողովուրդը ակուլտիզմը, ես չգիտեմ, տեզերքը, որ ասում է եղեք միասնական, այդ հայի մասին չի, ամբողջ ժողովրդին է, ինչի է ամբողջ այսքան խաղաղ երկիր, ծաղկած, հարուստ, լավ, մարդիկ գնում են ամբողջ աշխարհը, ման են գալիս, հիմա վախենում ես տեղի տալու, չգիտես ոնց կլինի, ինչի ամբողջ աշխարհը պատ ու խոշոր երկրն էր, պատերազմ է գնում ամբողջ աշխարհը, մը տեսեք ինչ էր լինելու։ Տիկին Լուսիա նաև հասնում է, ինքան բանա դեր սպասվում երկրներում, վատը, վատը, մերն ամենախաղը, դրա համար որ մարդ ուզում է գնա, ասում եմ մի գնա, մնա Հայաստանում, համ կամրանանք, համ էլ դրսում ոչ մի բանը կայուն չի, ահավոր անկախատեսելի բաներա սպասվում, առաջ բանը չի, որ ասեմ գնա Ռուսաստան գործտիր, հիմա դու կարող ես մեծ շենքեր անես, դա չի լինելու։ Տիկին Լուսիա, Բերձորի ճանապարհը փակելով, Ալիևը Ադրբեջանը նոր ծուղակ է պատրաստում Հայաստանի դեմ։ Ինչ ծուղակ է, մարդը պարզ ասում, ամենի ճիմն է, թող խոսի, թող հայել խոսի, ինքը հա գալիս է, ինչի տեղ չի ասնում, ոնց որ են նախկիններն են հա գալիս, գալիս 4 տարի 5 տարի գալիս են, տեղ չեն ասնում, Ալիևն է, ես էլ եմ կրկնում, սահմանի համոզված եմ, սահմանի գլուխ ինչ որ սենց կանգնել են, իրանք վախացնում են, իրանք հայերին չեն կարող վախացնել, բայց որոշների պատճառով հայի մեջ կկոտրում են ու իրանց դա հաջողվում է, այս է վատը, այս դրա վրա եմ շատ զայրանում, որ ինքան մարդ եմ ասել, ինչ ես կարդում Facebook-ը, բլոկ արա, դուր այդ մի բան չի գալի, բլոկ արա, մի կարդացեք, ոչ մի էքստրասեսի, գուշակի, պայծառատեսի, քաղաքական գործիչի, ոչ լսեք, ոչ կարդացեք, ինքան բաներ են նյութերին ինձ ուղարկում, տակ գգրում էլ ուղարկեցիր, չեմ ուզում լսեմ, ինձ հետաքրքիր չեն, ես ուզում եմ իմ ընկերությամբ, իմ առօրյայով, գնում ենք ընդեղ, ման ենք գալ, անցյալ անգամ մենք գնացել ենք Գեղարդ, ինքան մարդ կա ընդեղ ու տուրիստները հատկապես, ռուսները բերաները բաց ամբողջ մեր շինություններին նայում են, ինքան լավ բաներ կա, այդ սարերը, ծաղկև, ծաղկևանքը, որ նայում ես, նո առայլերը, ինքան գեղեցիկ, այդ ամեն այդ ժայռերը մարդ է, ամբողջը մարդ են, այդ պատմությունը, քարու պատմություն, ես լավ սիրում բաները թողած, ընկել են ինչերի հետև, հլը փորձեն բնությունն այն տեսնեմ, հլը վատը կլինի։ Տիկին Լուսիա, այսօր գտնվում ենք աշխարհի քաղաքական խառնարանի մեջ, այսօր Հայաստանը ինչպիսի տեղ ու դիրք ունի և ովքեր են խանգարում Հայաստանի կանգուն մնալուն։ Իսրայելը, Երուսաղեմը ամբողջ աշխարհին է խանգարում, ամբողջ աշխարհին է խանգարում, մենք ով ենք, ես կամ մի փշուր բան, իսկ քարտեզ Իսրայել այդքան չեն կերևում, ես չեն նկատում, այդ 20 թվականի պատերազմը, որ եղավ, իր եղավ, մեզ պետք է ճանաչեին, ու ճանաչեցին, բայց ոչինչ չարեցին, ու այս թեմա շատ եմ բարձրացրել, որ այն երկրները, հզոր երկրները, որոնք կարող էին մեզ օգնել, իրենք ոչինչ չարեցին, ու իրենց պատճառով, ես վատ չեմ լինում ետ ասեմ, հզոր երկրների մենք տարածքներ կորցրեցինք։ Դա ինչով կբացատրեք, որ նրանք այդ հզոր երկրները չկանգնեցին մեր կողքը։ Պատմությունը տենց է, այդ է պատմությունը, ուրիշ այդտեղ պատասխան չի տալիս, որտեղ 20 թվականից աշխարհն է փոխվում, հատկապես 23 թվականը, հերթով գալիս է, հիմա այն երկրները, ովքեր մեզ չոք, որոնք մեզ չոքնեցին, իրանք էլ են մասնատվելու, մեզ մոտ աղետներ չկա, սենց մանր մունր բաները, որ լինում են երկնային աղետներ, դրանք ոչինչ, բայց այն հզորը, որ ամբողջ այդ աղետի պատճառով ժողովուրդ կործանվի, չի լինելու, Թուրքիան առաջինն է, Թուրքիան առաջինն է, Երուսաղեմում էլ հիմա կսկսվի, այդ ինչ որ եղավ, հրդեհներից եմ ես շատ բանանում, անտառներ, բաներ շատ կայրվեն, բացի անտառներից շենքերն էլ կլինի, փլուզումներ շատ կլինի ու թունելները, մետրոները,
Մետրոներն էլ վտանգավոր։ Տիկին Լուսիա, ինչպես կարող ենք կտրել թշնամու Թուրքիայի ու Ադրբեջանի այն կեղտոտ ձեռքը, որը ճոճում է Հայաստանի գլխին։ Միան միասնական լինելը, այս մարդիկ չեն հասկանում, բոլորն են ասում միասնականություն, բայց չեն հասկանում ինչ բան է միասնականությունը։ Իրար մեջի չարը չտեսնելը, իրար մեջի, որտեվ ես ասել եմ, որպես այցեղ ջուր, 50-50 ենք, հրաշք մարդիկ ունենք ու բարի ու շատ լավ ունենք տականքներ, այս հրաշքները լավն են, որտեվ իրոք մենք բարի ենք։ Իսկ ձեր մոտ հարց չի առաջանում, ինչու միասնական չենք այսօր։ Դեմքը պետք է բացվեր ամբողջ աշխարհի, այստեղ ինչ-որ մեկը չի մեղավոր, որ ասեմ, այնտեղ ճիշտ Ալևոն Տեր-Պետրոսյանով գալիս են, Քոչարյան, Սարգսյան, Փաշինյան, հիմա Փաշինյանից հետո ով կգա, որ այդ հարցնել են շան տալիս, դեր պարզ չի, չեր է ոնտեղ ով կգա, հիմա ով էլ ինչքան ասի, ինչ-որ կուսակցություններ, մենք սրան ենք պատրաստում, պետք է սա գա, այդպես չի։ Ու շատ կուսակցություններ, ես չգիտեմ, շատ էլ ասեմ, որտեղ հիմա այդքան էլ չի, ու իրանք կմասնատվեն, կլուծարվեն ղեկավարից սկսած։ Դուք մեր… Ու կցրվի դիտ ամենը, ու վաղուց եմ ասել, 4-5 տարի առաջ եմ ասել, որ ով գնաց հետ չի գալու։ Մեր եթերներից մեկում ասացիք, որ վարչապետը ցմահ չէ և վարչապետը նույնպես հեռանալու է, բայց ժամանակահատված չնշեցիք։ Որևէտև չկա ժամանակ։ Եթե ասենք հիմա ինքը պետք է, ամեն տարի ասում են, դեն ձեր որ շեշտում եք, գիտնականները, գիտունիկներն ասում են, ես միշտ հերքել եմ, ասել եմ, ոչ, ինքը դեռ մնալու է։ Մի լրատվականություն ասեցի… Դեռ ասելով ինչ նկատի ունեք։ Դեռ կղեկավարի։ Որքան ժամանակ։ Չգիտեմ, իրոք չգիտեմ, որտեղ անորոշ է, եթե չի երևում հետևից ով է գալու, ինչ որ անունը չի է, թեկուս նշանով տեսնեն, կենթանակերպես ինչ նա գալու, ես կարելի ասեմ, այս ասենք մեկ երկու տարուց իր ժամանակը դուրս կգա ու կգա, ես ինչ կենթանակերպ, դա էլ չի երևում, իրոք չի երևում, որտեղ ամուր նստած է, չէ, ախր աստրոլոգիայում ասում, վարչապետ այնքան ուժեղ ֆարտոնա ունի իր մոլորակից ելնելով, եւ որպես երկվորակ ինքը նոր որ ընտրվել է, նոր ամբողջ հայ ազգը, դրսում մինչև անգամ սփյուռքը, վարչապետի կողքներ բոլորն ուրախ են, հիշեք ինչ եղավ այդ ժամանակ, ինչքան լավ են ու ինչքան տեղ են տալիս իրան, հիմա այդ մարդկանց հետ ո՞նց եղավ վարչապետն իրանց համար դառավ վատը։ Այդ ուրախությունը կար չէ՞։ Հապա մենք չմոռացանք պատերազմը, կորոնա, մի տարվա, երկու տարվա մեջ մի անգամից կորոնան եղավ, պատերազմն եղավ, ես չեմ ուզում անցյալը քչփորեմ, ես մենակ նայում ինչի ինքը եկավ և ինչ պետք է լինի, չեմ նայում Փաշինյան, հենց երկվորակին չի եկավ, ինֆորմացիա բերելու համար, որտեղ վարչապետի հայտնվելը, մեր ազգի դեմքը բացվելն է և անցյալի կեղտերի, անորդարությունների բացահայտումն է, հիմա նայած ով ինչպես է դա անկալում, բայց քանի որ այն կողքը, այն մի կողմը, ես չգիտեմ ոնց դրանց ասեմ, ես տաբր եմ ասել, չգիտեմ ինչ ասեմ, այդ անցյալը որ եղել է, իրանք ամեն ինչի գնում են, որպեսի քանդեն այս նոր ստեղծածը, այդտեղ ագենտներն են, գործակալներն են ամբողջ, որտեվ Սատուրն մոլորակ այդ ժամանակ ջերհոսում էր, որ հենց Ռուսաստանն է, հիմա Պուտոնն էլ նորից ջերհոսում է, որ էլ Ռուսաստանն է, որ քանդում ամեն ինչ ու իր մոտ է քանդվել։ Հայաստանից կան գործակալներ, որոնք քանդում են երկիրը։ Այո։ Իսկ ինչու չենք կարողանում… Մեր հայրն են, ուրիշ մարդ չի։ Իսկ ինչու չենք կարողանում նրանց դեմ առնել։ Շատ են ախր, շատ են ու հիմա շատ դարել են փողամոր։ Ուր ենք գնում, գործակալները Հայաստանը քանդում են, Ալիևը մատ է թափտալիս, ներխուժում է Հայաստանի տարածքը։ Այդ ամեն ինչը կվերջանա, այդ ամեն ինչը կվերջանա ու ճիշտ մի 1-2 տարի առաջ ցույց տվեց, որ ոչ ոք մեզ չի օգնելու այդ պատերազմի ժամանակ, ես էլ անդադար ասում եմ, չսպասենք, որ հիմա այս կգա, այն կգա, կօգնի, չի լինելու, ավելի քանդեցին։ Եվրոպան էլ շատերը հերվիս ճառեր են ասում, Հռոմի պապով սկսած, բայց ոչ ոք ձեռք չմեկնեց ու քանդեցին, ով քանդեց, էլ չեմ ուզում կրկնեմ, ով քանդեց, բայց հիմնականը, ու էլ ասեմ, այդտեղ բոլորը, ով ուզում է Էրդողանից էլ ամենամեծ գլուխ Էրդողանը համար, բոլորը գործիք են, բոլորը գործիք են, Պուտինով էլ, այնտեղ Ալիևը, բոլորը տեղամբինից այդ շարժունավորանում ամբողջ աշխարհին դա է կործանում, բայց հիմա արդեն
Իրենց մոտ Երուսաղեմ Իսրայելի մասին ախոսքս, որպես հորդը համաստեղությամբ, հիմա էլ հեսա Յուպիտերը կմտնի հորդ, արդեն իրանց մոտ կսկսվի վատը, իրանք կթուլանան արդեն, որտև ընդեղ արուն գնալու անպայման, ու գրված էլ գրքում այստեղով արյան կետեր են հոսելու, քարը քարին չեմ թողնելու, այդ իրենց հավերաբերվելու։ Ասվաստա խելքի կան էլ բան չան են, բայց իրանք ենքան իր իրանցով զբաղված լինելու, որ կմոռանան մեզ ու շատերին, բայց այդ էլ մի քիչ կասկածում եմ, կլինեն որոշ երկրներ, որոշ, ես կոնկրետ երկրները չեմ նայել, բայց տեսա ձերք մեկնող մեզ լինելու է, օգնելու են մեզ ինչ-որ հարցելու, բայց էլ իրանց շահերի համար, բայց հիմա մոլորակները տենց են, որ չգիտեմ, որ երկրներ չեմ ուզում, Եվրոպա ասեմ, Ամերիկա, Ռուսաստան, Ռուսաստանից օգնություն ես չեմ տեսնում, չեմ էլ տեսել ճիշտ ասած։ Իսկ արևմուտքից տեսնում եք կամ տեսել եք։ Դե դեմ ասում, կամ Եվրոպա, կամ Ամերիկա, բոլորն էլ շահերի համար են, ես էլ եմ կրկնում, մեր Հայաստանի դեռ վաղա որևիցե լավ ու վատի բան ասել Հայաստանի մասին, քանի ընտրությունները Թուրքիայում լրիվ ամբողջովին չի վերջացել, որտև ընդեղ Թուրքիա ու Ադրբեջան լավ բաներ չի սպասում, իրանք կընկնեն իրանց, ինչ ասեմ, դժբախտություններով, իրանց լուրջ խնդիրներով, մեծ ողբերգություն է սպասում Թուրքիային։ Այնտեղ էլ կմասնատվի, կփոքրանա, ու էլի կրկնի մեն երկրները, ովքեր, որոնք մեզ չեն օգնել, որ ինձ պատճառով մենք տարածքներ կորցրեցինք, ու դա նորվա բան չի, դա հին բան է, 30 տարիների պատմությունը դեռ ավելի հին, ուղղակի 30 տարին մենք պետքա հետ բերենք, որտեղ պատերազմից հետո 92 թվականներ ինչ արվեց Ղարաբաղով, ոչ մի բան, միայն Ստեփանակերտն է սարքել, էլ բան չեն արել, Ստեփանակը զինեին, ոչինչ չեն արել, ու այն գումարները, որ գնում է հիմա ամեն ինչին, ամեն ինչին, թե կուս այդ նարկոտիկները, ես չեմ էլ վատ լինում, ասում եմ, նրանք պետի տանք զինեն, բանակա մեզ պետք, այս 24 թիվը պարտադիր, որովհետև ահավոր մեծ երկրների սխալ գործողությունների պատասխանների ժամանակ է սկսում արդեն։ Տիկին Լուսիա, մեծ փորձության շեմին է։ Մեզ պետքա դիվանագետներ պատրաստել, վճարներ տալ, որպեսզի բերենք պատրաստեն մասնագետներ, ռազմագետներ, բանակը զինեն, և ինչքան կարան մարդկանց մեջ մսներ գիտելիք, այս երեքն է, գիտելիք կրթություն, գիտելիք կրթություն զենք, եթե այս արվեց, մենք ոտքի կկանգնենք, բայց չեն թողնում, որ մեր Հայաստանը այդպեսի լինի, որովհետև մենք տաղանդավոր հրաշ կազմ ենք, մեր արմատները, մեր գենը տենց է, անընդհատ ճնշել են մեզ, ճնշել են, որպեսզի մենք չշատանանք, չբազմանանք, ովքեր են ճնշում, դա պատմությունից է գալի։ Ասում եք, որ հրեաներն են, կարճ հարց եմ տալիս, ինչ են ուզում հրեաները հայերից և ինչի են ուզում հասնել։ Ես ինձ հարցել եմ տվեխելոք մարդկանց, իհարկե մտածող մարդկանց, ինչի է այսքան պայքարը գնում Ղարաբաղ հողի վրա ամբողջ այդ տարածքի, սա նորվա բան չի, են մակեդոնացուց կանք, ինչ կա Ղարաբաղի հողին, Արցախի հողին, ինչ կա, Սուրբ հող է, գիտեք, ասում են Ղարաբաղ նշանակում է ինչ-որ սև բաղ, այդ բաղի մասին խոսք չկա, դա Սուրբ հողը, այդտեղ զորություն կա շատ, և ինչ են ուզում հրեաները, ես չնայած լսում եմ որոշ բաներին ու խոսում եմ իրենց հետ, չգիտեմ, մի քիչ իրանք քաղաքականով են, ինչ-որ բազաներ բաներ ընդրում, չեմ ուզում լսեմ դրանց, Ղարաբաղում, Իսրայելը, չեմ ուզում լսեմ, որտեվ ես քաղաքական գործիչ չեմ, ինչ կանխատեսում, ինչը որ լսում եմ, չեմ ուզում տարածել, որտեվ դա իմս չի։ Ինչ կանխատեսում եք տեսնում, տարածաշրջանը թեժ է, հրեաները, այսպես ասած, լավ տեղավորվել են Ադրբեջանում և հաճախ կրակ են բաց թողում Պարսկաստանի վրա, ինչ եք կարծում? Իրանց ուզածը դա է, Պարսկաստան, Ադրբեջան, Իսրայել, այդ երրակողմ պատերազմ տեսնում եք? Ես որ մեր Հայաստանում պատերազմ կոնկրետ Հայաստանի վրա հարձակում ես չեմ տեսնում, եթե եղավ այդ հետ Պարսկաստանի հետ է, մեր շորշովն էլ կա, ես կպնելու է դա։ Իսկ Պարսկաստանը մեզ կօգնի, կպաշտպանի? Կարող է, չեմ հիշում այն Պարսկաստան ինչ էր կարասկոպով, չեմ հիշում այն,
Չեմ ուզում մտել խորանամ, որովհետև ինքան ինձ լուրջ հարց չեն տվել, որը ես պետք է բացեմ, նայեմ, չեմ կարող պատասխանեմ, իսկ մոտավոր ենթադրություններ էլ ես չեմ անում, ես էլ եմ կրկնում, ես պայծառատես չեմ, որ քնեմ զարտեմ, բան տեսնեմ, ու պայծառատեսնելը տես բաներ չպետք է, Սիկին Լուսիա, մեծ փորձության շեմին ենք, ամբողջ կյանքն է տես փորձություն, ամբողջ կյանքը, Արեք, իմ ուզածս ինչ է, եւ իմ աշխատանքն ինչ է, եւ իմ այցելուներին հիմնականն ինչ է, ոչ ոք չի գալիս իմ մոտ ասի, քաղաքական հարցեր չեմ բարձրանում, իրանց ընտանեկան հարցեր, ամուսինը դավաճանումա թե չէ, կամուսնանա թե չէ, երեխա կունենա թե չէ, տուն կառնի թե չէ, ինչ բիզնես անի, այդ ենք խոսում, ոչ ոք չի ասում, հողերը կտանք թե չենք տա, ու շատերն ուզում են գնա, Հայաստանից գնան, ես էլ եմ ասեմ, ես ոչ մեկին, հայ ժողովուրդան, չեմ կարող ասել, գնացեք ես ինչ երկիր, հիմա ձեզ համար ամեն ինչ լավ կլինի, ավելի կասեմ նստեք ձեր տեղերը, Հայաստանն ամենից լավը, ամենից ապահովը և գնալով ու լավ կլինի, մեր հողի վրա և Արցախի հողի վրա պետք է ապրի Արցախցին իր հողի վրա, հայաստանցի մեր հայկական հողի վրա, որպեսզի մեր երկիրը շենանա և ամուրը լինի, որտեղ հողը տանկում է, ուր ենք մենք մեր հողը լքում, հետո գոռում հայրենասիրություն, այնքան մարդ գնաց ես վերջերս Ռուսաստան գնաց, երեք ամիս էլ չէր անցել հետ եկավ, տղամարդը գնացել աշխատի, բերետուն առնի, պարտքպագի, ինչ անի, որովհետև հիմա առաջվա Ռուսաստանը չի, ընդեղել լավ վիճակ չի, այդ մենակ Մոսկվանա, որ կամ մաֆիոս քաղաք, միայն Ռուսաստան, Մոսկվանա, մնացած տեղերը լավ չի, բանկերը հագին կփակվեն, որ փակվելա, ես էս երկու օրը լսեցի, որ Ամերիկայում արդեն երկու բանկա փակվել, Ռուսաստանը ընդհանրապես, հիմա ահա որ գնում են փողային ավանտյուրաներ, պետության հետ կապված նաև, քանի Սատուրնը ծկան մեջը, մոտ 3 տարի մոտ, ու 2.5 տարի դեռ այդտեղ կլինի, խափյությունները գնալու է օրենք հետ կապված, ու Յուպիտերը որ մտել է արդեն ցուլ համաստեղություն, ինչ որ լինում է, շատ է լինելու, մեծ ավելի մասշտաբով, դաժե գիրությունը բոլբոլ կչաղանան, որտեղ ծիլեց հորթը, այդ ռուսերեն են բառնասում, ես չեմ կարում հորթ ասեմ, ասեմ ծիլեց, էլի, ծիլեցը սիրում է համով բաներ ուտել, ինքը հորթիկն է, կովիդ ձակն է, ու մի քիչ ինքը լկստված է, սեփականություններ ձեռք պետք է բերեն, ինչ ավելի լավ բիզնես ասենք, Հայաստանում ավելի լավ կլինի, ինչը որ հողի հետ կապ ունի, այգիներ անել, ջերմոցներ անել, շենքեր սարքել, բայց ոչ այդքան բարձրահարկ, որտեվ Հայաստանը, կոնկրետ Երևան, այն քաղաքը, այն տարածքը չի, այն հողը չի, որտեղ 12-20 հարկանի շենք են սարքում, ամենաբարձրը 5-6, ավել չարժի, ինքը հողը նստում է, հետո ամբողջ Երևանի տակով ջուրահոսում, բոլորը գիտեն, այդ հյուսիսյանի սարքած շենքերը, որ ճաքերա տվել, անճաշակ սարքած, Թուբայեն սարքել Երևանը, բացարձակ անճաշակ լավը չէ, հետո բոլորն իրար մոտիկ-մոտիկ-մոտիկ… Չեք կարծում, Տիկին Լուսիա, այդ նույն անճաշակությունը ինչպես կատարվում էր առաջ, նույն ձևով ու ավելի մեծ տեմպերով այսօր է շարունակվում։ Ես հիմա չեմ տեսնում մտած նոր շենքեր, ինչ որ կա, այն ժամանակվանից հիմքը գցած, տենց բարձրանում է։ Ես չեմ տեսնում նոր շենք սարքած, մի տեղ ասա, որ նոր շենք ա գնում։ Քաղաքի կենտրոնում և մայրաքաղաքի… Այդ երբ էր սարքած ու կանգնած էր։ Ես գիտեմ, որ շենք էր քաղաքի կենտրոնում։ Մեկ տարվա, երկու տարվա վաղեմության շենք։ Այդ շենքը կանգնած էր, չեն թույլատրում։ Այն Քոչարյանի ժամանակվա, հիմա թույլտվություն ստացավ, որ սկսել է բարձրացնել, ճարտարապետը ինչ որ գծել էր արվելա, Հյուսիսայինի որևիցե շենք ասեք, որ գեղեցիկ է, Հյուսիսայինի մասին չի խոսքը, Հյուսիսայինը դնենք մի կողմ, այս բարձր շենքեր անում է, թե քաղաքից դուրս անել, մի քիչ կենտրոնում չէ, շտապօգնություն կա, դեր չկա, բայց դուք ինչքան եք հանդիպում քաղաքի կենտրոնում նման բարձրացնել, ես մասի սարը չեմ տեսնում, իմ պատուհանը այն տեսակա, տունսն էս տեղ է գտնվում, մամաս էլ միշտ ասում էր, միշտ ասում էր, մամա աղոթե, ասում է, դու ինձ բան մի սովորացրու, ինք արտանում էր, մասի սարը տեսնում էր, հիմա ես չեմ տեսնում, անճաշակ շենքերը սարքել են ու փակ, ու կրանը կանգնած է մեկ, այդտեղ մի հատ շենք է սարքում, ամենառոտ վրա լիքո ագռավողը կռում են, ասում է, ինչի անտրամադիր բան, սենց բաներից եմ ես զայրանում, ես զարանում եմ, որ չեմ կարողանում իմ սեփական, այդ իմ սեփական տունն է, Երևանը, ու երևանցիկի, որ փողոցում մայթով անցնեմ, կաֆեներ ա, իմ դուրս դա չի գալիս, որտեղ այդ ինչ չի եղել,
թողուրիշ ձևի անել, շենքերը ցենց խոճ ու շտունս չեմ կարողանում գնամ գտնեմ, անճաշակ բաներ են արել, ամեն ինչ քաղաքի կենտրոնում խցանում ներ, մարդը չի կարողանում գնա, շտապօգնություն չի կարողանում գնա, այնքան մեքենան լցվել, այս ամեն ինչ պետք է անեն տան, այդ պետք է ճարտարապետը անի, քաղաքապետը հիմա կընտրվի, գիտենք ով կընտրվի, ես չգիտեմ ինչքանով ինքը ճիշտ կանի. Ճիշտ կլինի այդպես, եթե ինքը ընտրվի։ Ճիշտ ասած, ես իր աշխատանքին ծանոթ չեմ, իրան էլ ծանոթ չեմ։ Ուղղակի տենց կա էլի, տենց ոնց որ աշխարհում է, տենց որ պետք է ընտրվի, ասֆալտա գցում, լիֆտա սարքում, ինչ անում, որ ընտրվի, հետո չգիտեմ ինչ անում։ Շատ շատերը ասում են, որ երկիր ենք կորցնում։ Այդ էլ լավ էլի։ Այդ շատերը բերան գնում է, ես չեմ տեսնում երկիր կորսել, մի գուցե ես եմ մտել։ Մեծ վտանգներ մի՞թե չեք տեսնում։ Ոչ։ Լինելով իմաստուն կին, չեք տեսնում։ Այդքան իմաստուն չեմ, ուղղակի շատ եմ կարդում ու մտածում եմ, որտեղ իրոք չեմ տեսնում, ես հարմեստում մտածում եմ, ինչ են այդ կան բանն ասում։ Ես պարզապես զարմացած եմ, որ դուք չեք տեսնում, տիկին Լուսիա, անկեղծ եմ ասում։ Դուք ինչ եք տեսնում, որ երկիր են կորցնում։ Այն, որ թշնամին ամեն օր ներխուժում է Հայաստանի տարածք։ Ամեն օր լսում ենք այդ բանը, ամեն օր լսում ենք։ Բա դա չի նշանակում, որ երկիր ենք կորցնում։ Բայց ուրա, իրանք մեզ վախացնում են, ես էլ եմ ասում։ Պարտադիր պետք է գան Երևան, որ նոր իմանանք։ Չեն գա Երևան։ Հա, այսինքն մեր սահմանամերձ տարածքները մարզերը մեզ պետք չեն։ Արեք ջան, իրանք Սյունիքը չեն վերցնի, տես տոնից բարձացավ։ Իրանք Սևանը չեն վերցնի եւ Երևանը չեն մտնի։ Փաստերով ենք խոսում, ներխուժել են Սյունիք, Սոտք։ Բավարար չէ դա։ Ուտե չի լինի, էլի չի լինի։ Չի լինի։ Թշնամին Հայաստանի հողում նստած է, սուվերեն տարածքում նստած է։ Դե դրա համար հիմա այդ խաղաղության պայմանագիրը ստորագրի, պետք է այդ հարցը վարչապետը կամ չգիտեմ ով։ Բայց չի կարծում, որ խաղաղության ասեմ, որ այս հարցերը, երբ որ սպասենք լնոր, ասեցի, դեռ շատ վաղ է։ Որպես քաղաքացի եմ հարցում ձեզ։ Հայաստանը Ադրբեջանի հետ պատերազմ չի ունեցել։ Հայաստանը պատերազմ չի հայտարարել Ադրբեջանին։ Հիմա ես երեք եմ խոսել սահմանի, չեմ ասում որ կողմ, մեր կողմնել են կողմնել խոսում եմ։ Հանգիստ են տղաները հիմա։ Մերոնք լավ էլ խփում են ու ամեն ինչ էլ մերոնք կարան անեն, բայց սադրանքները շատ է։ Ահա որ սուտ բաներ շատ են խոսում։ Նոր սադրանքներ սպասենք Ալիևից։ Միշտ է լինելու է, միշտ։ Անընդհատ կա, հիմա կմտնենք երկուրակ, ընդհանրապես շատ անալու է, երկուրակ սուտ ինֆորմացիաներ ա տալիս անընդհատ։ Ու աշխարհում ամենակստեղ չի, մեկը տեսանեն սուտ բաներ, իմ մասին էլ ենքան սուտ բաներ են խոսում, իմ ասեմ ճիշտ ա, է թող խոսեն, իմ վրա բացարձակ չի ասում։ Բայց դուք չեք տեսնում այդ վտանգը, որը… Չէ, չեմ տեսնում։ Ես մենակ գիտեմ, որ չի դադարել, հիմա որ Մարսը հիմա կմտնի, մտավ արդեն, առյուծ արդեն տալիս է կրակոցներ լինելու են, բայց դա այն պատերազմը չի։ Խաղաղ թող ապրեն մարդիկ, լավ մտքեր ունենան, ոչ մի վատ ինֆորմացիա չտան սահմանի վրա տղաների պատերազմական, որ այդ ծնողներ ու երեխեք ընդեղ են, իրանք վատը չվերցնեն ու չփոխանցեն իրանց երեխեքին, որտեղ վնաս չլինի։ Տիկին Լուսիա, տարիներ շարունակ, դարեր շարունակ գոյապայքարի մեջ ենք, պատերազմների մեջ ենք, այդ ամենը վերջ ունենալու է, մենք որքան պետք է տարապենք։ Ես չեմ ուզում, որ դու ինձ քաղաքական հարցեր տաս, որտեվ ինչ որ չէ, ես բնականաբար հարցեր չեմ։ Ու կարծիքներ էլ ես չեմ ասել, ես կարծիք չեմ արտահայտում, ընտանիքի, սիրո, դավաճանության, ինչ ուզում եք հարց տվեք, խնդրեմ, պատրաստ եմ պատասխանելու, բայց սենց սահման, կռիվ, Ալիև, ես հոգնել եմ Ալիևից էլ, Էրդողանից էլ, մենք ստե լիքը լավ բաներ ունենք, չենք ուզում նկատենք, երեխեքի կրթության մասին պիտի մտածենք։ Տիկին Լուսիա, ցավոք չարը շատ է ամրապնդվել մեր մեջ եւ աշխատում է մեր դեմ։ Չարը իրան չի ծնվում, մարդն է անում, հիմա որ սենց ինչքան վատ բաներ տալիս ես, այդ վատ բանը հետ է գալիս, դու պատկերացրու ծխում ես, այդ ծուխը բարձրանում է, քո հրստաղին կպնում է, հետո գալիս է մազերի տակ գտնում, շորերի տակ գտնում, այդ քո միտքն է, ինչքան ծխեցիր, այնքան սևամպերը կհավաքվի, դու պիտի մտնես լողանաս, որ այդ հոտը չգա, չէ՞։ Ոնց ես լողան, բերանդ խոմ չես լվանում, ամբողջ քեզ ես լվանում, այդտենց էլ դու մաքրվի, որ վատ ոչ մի բան չկա, չտա, եթե մենք սենց մի բռունցք լինենք, տենամ ով ինչ մի բան կանի,
Որա քուրս միշտ ասում էր. Ինչու՞ չենք կարողանում այդ մի բրոնզ կլինել։ Էությունն է մեր տենց ու ժամանակաշրջանը այդպեսի։ Իսկ տեսնում եք, որ գալու է այդ օրը։ Իհարկե լավ է լինելու, ես միշտ եմ ասել լավ է լինելու։ Թող ալիննել ինչ ուզում են դեսարք։ Ասում են, ու արդիկ չեն համախմբվում մի պարզ պատճառով, կամ պատճառներից մեկն է, որ համապատասխան լիդեր չեն տեսնում։ Դե լավ, ինչ են կպնել լիդերին, իսկ այն ժամանակ լիդերին չէր, վախի մեջ ժողովուրդն ապրում էր։ Չէ, նկատի ունեմ, համապատասխան լիդեր չեն տեսնում, դրա համար չեն համախմբվում։ Այն անցյալ նախարարների ժամանակ ժողովուրդ համախմբված էր։ Հա, դուք պետք է ասեք, տիկին Լուսիա։ Չի, չի թույլ էս այդ ժողովրդի մեջ մարդ, ես չեմ տեսել, ուղղակի վախեցած սուս ապրել են, լիտով փորձեր մեկը լեզուն բացել, դուպինք են գլխին կտային, կամ էլ կաքսորեն չգիտեմ որ կգնար։ Ես անցյալը միայն գիտես ինչ եմ նայել, 30 տարի որ պատերազմը չկար, այն հաղթեցինք, այդքան տարի ինչ ա արվել, ինչ ա արվել, ինչի պատերազմ եղավ, հետո պատերազմից հետո շատերը քոչեցին, Հայաստանից քոչեցին, ինչի գնացին։ Իսկ ինչ է արվել նաև ինչի գնացին պատերազմից հետո։ Հենց այդ եմ ես ասում, պատերազմից հետո ինչի Հայաստանը լքվեց, խումբ-խումբ լքում են, էմիգրացիա էր գնում, ինչի համար։ Տիկին Լուսիա, եթե դնենք համեմատենք առաջ ինչ էր, հիմա ինչ էր, հիմա ես այնտեղ դա այդքան էլ էական չի, կարևորը այն է որ ինչի էական է, ես ուզում եմ համեմատություն դնել։ Ծանր օրերի մեջ ենք, համեմատությունը որևէ փրկություն չի բերելու, բայց այսօր ծանր օրերի մեջ ենք, ինչպես մտածենք այն մեխանիզմը, որ դուք ասում եք, եթե համեմատում ես անցյալը, որտեղ անդադ մեկ որոշ մասը նրանց է մեղադրում, որոշ մասը սրանց է մեղադրում, հարց դու ինչի համար է տենց եղավ, հիմա էմիգրացիա գնում ես։ Ես խոսում եմ դրսում, իր հայրը գնացածին, ասում են վատ տարիներին թողել եմ, եկել եմ, ասում են վատը որն է, ոչ երկրաշարժի, պատերազմից հետո, ինչ ես գնացել, եթե դու սա ունես, սա ունես, սա ունես, հիմա էլ ա գնում, հիմա ոչ թե գնում ա ղեկավարից, այլ գնում ա խաղաղ ապրելու, հետո հայացքի մեջ ինչա քոչվորությունը շատ ա, մենք սիրում ենք քոչել այս կոմենքում, դրսում ենք լավ ենք մնում, դուք ձեր կյանքում ո՞րն է եղել այն շրջանը ձեր կյանքի, որ ամենավտանգավորն է եղել։ Տարիքս էլ փոքր չէ, 100-ը կիսել է։ Շատ բան եք տեսել ձեր կյանքում, տիկին Լուսիա։ Հա, իսկ ես աշխատանքի մեջ շուտով երևի 50 տարի կլինի, ինչ աշխատում եմ։ 2 տարի առաջ 48 էր հետ եմ հաշվել։ Երբ որ ինձ բնակարան է, մեզ բնակարանից ապուրինի ձևով հանեցին, որտեղ իրանք այդ իրավունքը չունեին հանելու։ Որտեվ ես պետությանը խնդիր չեմ ունեցել, ոչ մեկին էլ պարտք չեմ եղել։ Ապօրինությունների շրջանը երբ սկսեց ձեր կյանքում։ Հա, երբ այդ տիպը պետք է այդպես լիներ ինձ մոտ, որտեվ ես տեսել եմ ոլորակներից, որ դա լինելու էր, բայց ես չեմ նստում ամեն օրի իմ ու կամ ընտանիքիս անդամների կարասկոպ նայեմ, որ իմանամ ես օրով ապրող մարդ եմ եղել միշտ, միշտ։ Իմ մաման էր ասում, դու էդ ի՞նչ ձև ես ապրում, ես միշտ օրով եմ ապրել, վաղն ինչ կլինի Աստված կտա։ Դրա համար ես թեթև ու հեշտ եմ ապրել։ Ես հարց եմ ուզում տանում, ինկերներին էլ եմ հարցը տվել։ Երբ որ մեզ բնակարանից հանեցին, ինչի մի որոշ մասը, որ միջև հիմա չի հանգստանում, ուրախացել էր։ Այդ չար ու բարի մասին եմ խոսում։ Դրանք իմ ընկերները չեն, իմ հարազատները չեն, բայց որոշ մասսակա ուղարկում են, միջև անգամ էլ մեկը եթերով իրակայքից ասում է, տեսար ոնց տնից անի շպրտեցին, ինչ եղավ դա իրան։ Եթե ինձ տնից շպրտեցին դուրս, բայց ես նորից հետ եկա։ Ու հիմարություններ դուրս տվեցին, ինչպես Պուտինն արել, որ ես հետ եմ եկել։ Հա, Պուտինն արել, ինչ։ Կարևորը հետ եմ եկել։ Պուտինի ասելով, Պուտինի զանգով։ Ես աստիճան տուպոյի հիմար կլնեմ։ Համակրանք ունեիք Վլադիմիր Վլադիմիրիչի նկատմամբ, մարես ձեր սերը նրա հանդեպ։ Ես բոլոր տղամարդկանց հարգում եմ։ Հարգում եք, բայց Պուտինի հանդեպ ձեր սերը յուրահատուկ էր։ Դե ինքը կշեր կա, ես խոյեմ, այդ դեմդեմի նշաններն այդ օպոզիցիոն նշաններն այդպես պետի լինի։ Լավ, թողնենք այդ հարցը։ Ես բոլոր երիտասարդ տղաներին միջև ասենք, միջև 40 երևի շատ եմ ասում, ավելի պակաս, իրանց շատ տեղ եմ տալիս ու գյուրնաստատու դեր եմ կատարում, ուզում եմ միշտ իրանց օգնել, իրանք իմ հարազատներն են, դու էլ։ Դու էլ նաև, որտև ես չեմ ուզում, որ մեր հայ տղաները թուլանան, շատ են թուլացել մեր տղաները, ըստեղ ոչ թե պատերազմն է, այլ կանայք է։ Թուլացել են, թե թուլացրել են։ Թուլացրել են, կանայք են, մամաները ու կանայք, կինարարած։ Խեղճ մամաները և կանայք ինչ անեն։ Որովհետև խզիկ են մեծացրել շատերին,
շատերին ու տղաների փոխարեն են որոշել ու արել ամեն ինչ, ու այն տղաները, որ իրանց թափ են տվել առանձնացել են, չգիտեմ դա ճիշտ արե թե չէ, արդեն եթե կարածկո պանհատական նայում եմ, ընտեղ երևում որտեղ շատ մամաների դուրը չի գալիս, բայց ստեղ երևի ավելի ճիշտ է, որ ինքը առանձնացել է, ուզում է ինքնուրույն մենակ տղամարդ մեծանա, ու այդ մարդիկ լավ կարան ընտանիք ստեղծեն, բայց իրա ծնողին ոչ մոռանան, ոչ ուրանան. Դուք ինչպեսի մայր եք ձեր տղաների հանդեպտիկի, Լուսիա? Ես խզիկ չեմ մեծացրել, ուղղակի դաստիարակել եմ իրանց, բայց ես չեմ նստել առավոտ ու իրիկոն իրանց վրա մաթապ տվել. Ընկեր եմ եղել ու մինչև հիմա, որտեղ շատ եմ խորհուրդներ հարցնում, երկուսն էլ տարբեր բնավորության տեր են, բայց իրանք բարոյական մարդիկ են. Որ հարցերում չեք գալիս ընդհանուր հայտարարի? Բայց դից բան չի եղել. Բոլոր հարցերում համերաշխ եք? Հա, այդքան, հա, այդպես բան, մենակ ճաշուտելու, ես չեմ սիրում, այն չեմ սիրում, ասեմ, որը սիրում ես, ինքդ էլ լեփի, ես ուտեմ. Եփում են? Չէ, նորմալ, նորմալ, ամեն ինչն էլ նորմալ է, մեզ մոտ, որ հետո, գիտեք ինչն է բանը, որ մեր հայ մամաներին թվում է, իրանց տղաները էլ փոքր են. Իրանք երբեր մեծանալու չգիտեմ, ինք համուսնացել արդեն երեխաներ գիտել է փոքր։ Դուք նաև խոստովանեք, որ հայ մամաների նման լավ մամաներ ամեն դեպքում չկան աշխարհում։ Հապա, այդպես է, արդեն նարգանդում մայրը, որ գիտե տղայա, արդեն ընդեղ ինքը ձևավորվել է, մնա տեղը ծնջանես, դրա համար մեր մոտ զոհերը շատ տեղան, հիմա ամբողջ աշխարհում տղամարդիկ քչանում են։ Տեսեք ամբողջ աշխարհում, չէ պատերազմերը տղամարդկանց է խփում։ Ես չեմ ուզում, որտեղ մեր մոտ կորուստները շատ եղավ, հայ տղաները շատ եղավ, ու ես պատերազմը չել եմ ասում, մամաներից է, այն դաստիարակությունն է, ամեն մարդ պետք է իր մեջ շատ լուրջ հարց տա, 18 տարեկան երեխեք, ինչ եղավ, ինչի երկրաշարժ եղավ, ինչի 44 պատերազմ եղավ, այն ապրել մարդը լթողն է, կելի տղաները, ինչի, թող բոլորը հարցնան, ինչի համար ու մեղավոր չգտնե։ Տիկին Լուսիա, մեղավոր, ինչքան մտածես չես կարող, ճիշտը գտնես ով է մեղավոր։ Տիկին Լուսիա, մեզ տարբեր հարցեր են գրում, որոնք ուղված են ձեզ, ձեզ հարցնում են, ինչու եք տարբեր թեմաներից խոսում, նաև մեղադրում տարբեր մարդկանց տարբեր բաների մեջ, որոնք ձեր մասնագիտության հետ կապ չունեն։ Ահա, ես մասնագիտությամբ ով եմ, այդ ասողը գիտի ով եմ, ռադիոֆիզիկ եմ մասնագիտությամբ, ես մեկ, երկրորդը, աստրալոգիան չի նշանակում, ինքը սահմանափակ չի, շուն ու կատու գարասկոպի նշաններն ասեմ, որտև ես էլ եմ լստել, ամեն ինչ խոսացիր, աստրալոգիայից չխոսացիր, նախ ես առաջին ուսումնասիրել եմ ու հիմնական մասնագետը խիրալոգի եմ եղել, ձերքի աբյետ գուշակությունը որ կա, ու գիրկել եմ թարգմանել ռուսերենից հայերեն, ֆիզագնոմիկան, այդ գլուխն ամբողջ դիմակցերնա, ակուլտիզմի մեջ ինչ կա, ես ուսումնասիրել եմ, դաժե բուդդիզմ եմ իմացել, գիտես ով է դվենշու մեշու, այդ մերը չի, հետո վերջում ամեն ինչին եկա հանգա աստվածաշունչ ու սկսեցի բացել աստվածաշունչը, այնտեղ կոդեր կա, դե առակներով է Հիսուսը խոսել, հետո ու ես աստվածաշունչը շատ լավ գիտեմ, բայց անգիր չգիտեմ, որտեղ հոգևորական չեմ, ու որ մեկ-մեկ են ֆանատները գնում են աստվածաշունչ կարդա, ես վաղուց եմ աստվածաշունչ կարդացել ու կարդում եմ ու միշտ էլ կարդում եմ, իսկ ով որ նման քննադատություն ունի, ինքը չգիտի հավատքն ինչա ու քրիստոնյությունն ինչա, որտեղ ընդեղ ասում է, եթե դու չես ընդունում, ես ամեն ինչ ես հաղորդում ես նայում, մի նայի տենց հաղորդումներ ընդհանրապես, որտեղ տեսնում ես գուշակությունների, պայծառատեսների, մի միացրեք այդ ալիքը, մի նայեք, չեք նայում ու երեք չի քննադատում։ Տիկին Լուսիա, հաջորդ հարցը տալիս են մեզ մեր հայրենակիցները, որոնք ապրում են թե Ուկրաինայում, թե Ռուսաստանում, հարցնում են ձեզ, ինչպիսի հանգուցալուծում է ստանալու Ռուսաստան-Ուկրաինա այդ պատերազմը, շատ անհանգստացած են, և ի վերջո այդ պատերազմից Հայաստանը ինչ վնասներ կկրի։ Հայաստանը վնասներ չի կրելու, բոլորն այդ բանն են ասում, քան այդ պատերազմը չի վերջացել, չի կարգավորվել, այդտեղ չի լինի։ Հա, ռուսների հետ ընդև հարցում են, որքան է տևելու։ Պատերազմերը կա, բայց մեր մոտ կրակոցներ կան, լաչին փակեցին, են արեցին, են արեցին, այդ ծայրը դեռ չի երևում, բայց որ ասեմ ռուսնա սխալ կամ ուկրաինացինա սխալ կամ ճիշտ ու սխալի հարց չկա, երկուսն էլ մեղավոր են, երկուսի մոտ էլ մեղավորությունը կա, ուղղակի տեղ զոհերը չպետք է լինի,
բայց Ռուսաստան երկուսն էլ սահմաններ կորցնելու են, այսպես կասեմ ձեզ ավելի ճիշտ է։ Մի բան անպայման ուզում եմ ասած լինեմ, նայեք, իրական պայծառատեսը պետք է լինի բարի։ Եվ ինքը բարի է լինում, որտեղ տիրոջով է դա գալիս։ Էքստրասենսը տարբեր ծառայությունների ընդունակ մարդ է համարվում էքստրասենս։ Նոր որ են հարցը տվեցիք, ասում են, ինչ եմ սրան նրան քննադատում, ճիշտ եմ անում, որտեղ սխալ բաներ են խոսում։ Ու գրագետ մարդը, մասնագետ մարդը ինքը չի իրան պատրում, ինքը լուր իրա գործը անում է։ Մարդկության համար է համարվում էքստրասենսը։ Առողջության հետ կապված, փնտրել, հետախուզել, այս բաները պտանի էքստրասենսը, կորած իրեր է գտնում կամ մարդիկ։ Ոնց որ աստղաբանություն է, ունի կրիմինալն է աստրալոգիա, այդ ցանցագործություններն է, նենց էլ այդ էքստրասենսը, բայց ինքը չպետք է պրոգնոզներ տա։ Էլ ինչ, ապագայի գուշակությունները բազմազան են լինում։ Չես կարող սահմանափակում դնել, բայց իրենց գովաստել, այս այ է, որ ես ուզում եմ, էքստրասենսներ կա, որ շատ են իրենց գովաստում որպես մոգեր, դրանք լրիվ ուրիշ բանը, մոգությունն է լուրջ բանը, ու հարկավորը չի վախենալ, մարդը ինչից է վախենում, ինչը տեղի կացված չի, ինչը չգիտի, դրա մարիմ ասում, կարդացեք, կարդացեք, կախարդությունը սխալ է այդ մոգերի մեջ, որ կա։ Այդ հատկությունը գալիս է դևերից, որոշ էքստրասենսեր, որ ասում են իրանք այդ մոգություն, դրանք դևերից է գալի, բեսերը, որ ասում են բեսերը, բայց շատ են խառնում իրար ամեն ինչը, ես պայծառատես չեմ, որ մեկ-մեկ ինչ-որ կամ գուշակ, մոմ թափող, բայց չու՞ մեկ այդ հատկությունը հետիքին լուսի է։ Հայտի մոգ քո գաղտնիքն է, դու էլ ես պայծառատես, դու ինչ իմացար, որ ինձ պետք այդ ժամանակ տանից ինձ հանի նկար նկարեցիր, ինչ իմացար, որ ես վերադարձել նկար նկարեցիր, որ ամբողջ աշխարհը իմացավ դա, բայց մարդուն խելքը ուղեղ է միանում Աստծուն և գիտելիքի և ձեռքբերում տիրոջից, ով բացում է իր առջև, դրանցից տիրոջ անունը տալիս է, հա, հետո շատ էսենց էս էքստրասենսներ պայծառատեսի տիրոջ անունը շատ են տալիս ու կեղտոտ բաներ են անում, դա էլ է կա, էտենց պիտի արվի, կանխագուշակություն անելը, ապագան տեսնելը, անցյալը փակ է, անհասանելի, դա շնոր է ապագան տեսնելու համար։ Այստեղ գրել եմ այդ, որ մոլորակներով է լինում, Նեպտունը, Պլուտոնը, Ուրանը, տեսրանք ասեմ, այդ մարդիկ չեն իմանա, ու մոտ այդ մոլորակները ուժեղ են, աշխատում են, այդ մարդիկ լինում են պայծառատես։ Ես էլ նայել եմ այդ պայծառատեսներին իրանց պտեվալ, տեսել ընդհանրապես տենց բան չունի։ Եթե մի բան էլ ասեմ, այն մարդիկ, ովքեր տեսնելու զգացողություն ունեն, կա տենց բաները, թե հերքելու չի, մի քիչ խանգարված են իրանք։ Գրականության մեջ կա իմոն, մինչ անգամ խիրալոգիայի մեջ էլ, որ դա պարտադիր է, հա, շիզոֆրենիկներ են ելնում, ունակ երկրաշարժից հետո մեր Լենականի երկրաշարժից հետո շատ-շատերը գուշակներ դարան, որտեվ իրանք կարևոր ստրես դարա, ինձ ստրեսը դա բացում է, ենթագիտակցության արթնացում է դա համարվում, որ մարդիկ պատրաստ չեն ու սկսում են ընկնել ինչ-որ բաների մեջ, պատկերներ են տեսնում, երազներ, վախենում են, ձայներ են լսում, այն մարդիկ, ովքեր որ ձայներ են լսում, այդ վախերը կա, պատկեր են տեսնում, իրանց մոտ խանգարվածություն կա, ու ես ուզում եմ այդ հարցը քեզ տամ, հումոր եմ անում, չգիտեմ, բայց այդ ինձ շատ է հուզում, տարբերությունը հոգեկան շեղվածության և հարբեցողության, դրանցից որի հետ կարաս լեզու գտնես։ Շատ բարդ հարց եք տալիս։ Ինչ շատ է հետաքրքրում, հոգեկան շեղված մարդ և հարբեցող։ Մասնագիտացումը չունեմ, տիկին Լուսիա։ Բայց ես ունեմ, որ հարցնում եմ, ուզում եմ իմանալ։ Ես պետք է պատրաստեմ, նոր ձեզ պատասխանեմ, չեմ կարող հստակ ասել։ Հոգեկան շեղված մարդուն ես խղճում եմ, մեղք է ինքը, այդ մարդուն հարկավոր է օգնել, բայց որ իրան պարկաշնես հոգեբուժարան, ինքը չի բժշկվի, որտև ես չեմ տեսել, որևիցե հոգեկան հիվանդ բժշկվի, ավելի են վատաստում, տեղը տալիս են շշում, իսկ հարբեցողներին կարելի է բժշկել, այդ էլ գալիս է իր ընտանիքից, ամեն ինչը գալիս է մարդու ընտանիքից, մարդի դաստիարակում է։ Շնորհակալություն, Լուսիա, շնորհակալ եմ, որ… Թող Աստված օրհնի մեր ազգին, բոլորի դեմքին թող ժպիտ լինի, այս պատերազմական վիճակը ինչը որ եղավ, եղավ, թող վերջը լինի, էլի նորից կխնդրեմ ուշադիր եղեք մեքենաներին, վթարների,
հրդեհներին շատ ու շատ իրեղեք, հատկապես երեխաների հետ ու տղա երեխաների հետ, որ երմանջուր չթափեն վրան։ Ես չեմ կարա սա չասեմ, որտեղ տենց վտանգը ես տեսնում եմ։ Եթե ուշադիր եղան, չի լինի։ Զգոն լինեն, զգոն, ինչքան ասես ուշադիր, այդքան վախը կլինի։ Շնորհակալ եմ Տիկին, Աստված մեր ազգի հետ, որ եկաք եւ ունեցանք հետաքրքիր զրույց։ Կհանդիպենք, ձեզ սպասում ենք նորանոր կանխատեսումներով, պատրաստվեք։ Ներող, շնորհակալ եմ։ Այսպիսիներ այսօրվա տեսլականը, զրուցում էի աստղահոգեբան Լյուսիա Հակոբյանի հետ։ Շնորհակալություն ուշադրության համար, բաժանորդագրվեք մեր ալիքին, կհանդիպենք։